Մեկ տարի առաջ, 2024 թվականի նոյեմբերին, մեկնարկեց Ucom-ի 5G ցանցի գործարկման առաջին փուլը։ Այսօր արդեն ցանցը հասանելի է 42 քաղաքներում եւ Երևանում ու տասնյակ համայնքներում, հիմնական մայրուղիներում եւ սահմանային անցակետերում։ Արդյունքում ինչ է ստացվել։ Հայաստանի բնակչության ավելի քան 91%-ը, մոտավորապես 91.2%-ը հնարավորություն ունի օգտվել 5G ավելի արագ եւ ավելի հուսալի շարժական ինտերնետից։ Մեզ համար սա պարզապես տեխնոլոգիա չէ, սա ապագայի կապն է կրթության, առողջապահության, բիզնեսի եւ ստեղծարարության համար։ Մենք շարունակաբար արդիականացնում ենք մեր ենթակառուցվածքները, ներդրելով նորագույն լուծումները։ Սա նշանակում է բարձրորակ տեսազանգեր, մեծածավալ տվյալների արագ փոխանցում ու լիարժեք մուտք նոր սերունդի խելացի ծառայությունների աշխարհ։ Թերևս Հայաստանում ունենալով ամենալայն 5G ծածկույթը, Ucom-ը պատրաստ է շարունակելու զարգացումը, մինչև որ 5G-ն հասանելի դառնա Հայաստանի յուրաքանչյուր անկյունում յուրաքանչյուր քաղաքացու համար, առաջատար թվային փորձառությունները ապահովելով Հայաստանի, ինչպես ասեցի, յուրաքանչյուր բնակչի համար։ Ucom-ը ամենալայն 5G ծածկույթը ունի այսօրվա դրությամբ Հայաստանում, ու ես կասեի ձեզ՝ փորձիր ապագան։